Անելանելիության զոհը 2017 թվականի մարտի 7-ին շտաբօգնության կայանից ահազանգ էր ստացվել, որ Հրաչյա Քոչարի փողոցի շենքերից մեկում կնոջ դիկա։ Քնչական օպերատիվ խումբը պարզել էր, որ մահացածը Երևանի բնակիչ Վարդու Հիսարոյանն է։ Նրա ձախ ձեռքին հայտնաբերվել էր կպչուն ժապավենով փակցված երկու ծրար, որոնցում հարազատներին ուղղված գրություններ են եղել։ 41-ամյա Վարդու Հիսարոյանի մահվան փաստով հարուցվել է քրեական գործ։ 2016 թվականի օգոստոսի 5-ին ինձ մոտ է գալիս Վարդուհի Սարոյանը քրոջ Քրիստինե Սարոյանի հետ։ Վարդուհի Սարոյանը բավականին կիրթ դաստիարակված անձ էր, բարձր ինտելեկտով, բարձր մակարդակով անձնավորություն էր, տիրապետում էր մի քանի լեզուների, դասախոսել էր Սլավոնական համալսարանում, Եհարվեստի ակադեմիայում։ Իր մեջ կար շատ վեհ կանացիություն, իրեն որ նայում էր եւ արտաքիններ այդպիսին իդեալական եւ իր վարքագիծը այն անձանցից էր, որը ուներ իր աշխարհը, ահավոր գրքասեր էր, ամեն տեղ, ամեն վարկյան իր մոտ գրքեր կտեսներ, եւ պայուսակում, եւ ձեռքի տակ։ Ասում էր, ես գնամ, քանի դեռ արևը մայր չի մտել, մի փոքր էլ փորձեմ զբաղվել ընթերցանությամբ։ Տարբերվող անհատ էր, իր վարկագիծն էլ, ինչպես վերջում հասկացանք, էլի տարբերվող էր մնացյալից։ Ներկայացրեց գործը հետևյալ կերպ։ Նախ ասեմ, որ Վարդուհի Սարոյանը բրոնզկամարտի Եվրոպայի բազմակի չեմպիոն Կամո Սարոյանի դուստրն է։ Այն գույքերը, որ ինքը կորցրեց, դրանք մի մասը, եթե ոչ ամբողջը, ձեռք էր բերել ժառանգությամբ։ Բաղրամյան 80 կոտորակ 2 հասցեում գտնվող խանութը մի մասով ինքը սեփականատեր էր, մասնակցել էր սեփականաշնորհման, ինչպես մայրը, հայրը եւ ինքը։ Այնուհետեւ հորմոր մահից հետո ինքը որպես առաջի հերթի ժառանգ նաեւ ժառանգել էր բաժնեմատ։ Հետևաբար խանութի բաժնում իր բաժինը ավելի շատ էր, քան իր քրոջը Քրիստինե Սարոյանի բաժինը։ Հենց խանութը դրված է եղել վարձակալության։ Վարձակալության գումարները բաշխվել է երկու քույրերի միջև։ Նա ուներ Մեքսենիականոս բնակարան Քոչար 25 հասցեում, Քոչար 25 հասցեի բնակարանն էլ ձեռք էր բերել արդեն մոնումենտում գտնվող հայրական տունը վաճառել էին, գումարը բաժանել էին երկու քույրիկների միջև եւ իր բաժնով ինքը գնել էր այդ բնակարանը։ Նրանք նաեւ ունեցել են առանձնատուն, իհարկե առանձնատունը սեփականության իրավունքով գրանցված է եղել քրոջ անունով, սակայն դա էլ ժառանգաբար անցած գույք է ստեյության, քանի որ եղել է իրենց հոր Կամո Սարոյանի ստեղծած եւ ձեռք բերած գույքը։ Քույրը եւ քրոջ ամուսինը Տիգրան Տեր Մարկարյանը ունենում են ընկեր, Տիգրան Տեր Պետրոսյան անուն ազգանունով, որը եթե ազգակցական կապով գնանք, դա մեր առաջին նախագահ Լևոն Տեր Պետրոսյանի եղբոր տղան էր։ Եղբոր տղան ունեցել է մի քանի բիզնեսներ, բիզնեսների մի մասը ծավալել է Արաբական Միացյալ Էմիրություններում Դուբայ քաղաքում։ Վարդուհի Սարոյանը ամուսնացած է եղել եւ մնակվելուց է եղել Ռուսաստանի Դաշնության Դուգնա քաղաքում։ Ամուսնալուծվել է, վերադարձել է Հայաստանի Հանրապետություն։ Դրանից հետո ըստ իրեն քրոջ ամուսինը իրեն առաջարկի անում, որ իր ընկերը ունի հանճարեղ գաղափարներ բիզնես գործնություն ծավալելու համար։ Վարդուհի ջան, ճիշտ ասած, լավ առաջարկով ենք ձեզ զանգել։ Տիգրանիս ընկերը լավ առաջարկում ենք։ Մի տարի արդեն Տիգրանի հետ բիզնեսի մեջ համագործակցում ենք, հիմա շատ լավ է բիզնես ընթանում։ Ուղղակի ասենք մենք ցանկանայինք, որ դու էլ համագործակցեիր մեր հետ ու ավելի եռապատվեր, կրկնապատվեր մեր բիզնեսը ու դու էլ համագործակցեիր, դրա համար պետքա քո փուրիկի խանութը դնենք գրավ մեր բիզնեսը դայնելու համար։ Վարդուհի ջան, ես քեզ չեմ ճանաչում, բայց 1000 տարի արդեն ես այս բիզնեսի մեջ եմ, ընդհանուր գումարը հենց տնենք, միանգամից կրկնապատվում է մեր գումարը, միանգամից արդեն ամնիշ լավ անելու։ Տիգրան ջան, դե գիտեք բոլորդ էլ, ես գնալու եմ, երկրում չեմ լինելու, բայց խնդիր չկա, լիազորագիր կթողնեմ քո անունով, որ դու կարողանաս գործարքաներ խանութի հետ կապված։ Ես Վարդուհի Սարոյանին հարցրել եմ, եթե քեզ առաջարկեր են բիզնես ծրագրեր, որևէ պայմանագիր, որևէ ելակետ, եթե ծավալում ենք բիզնես, գոնե ունենում ենք բիզնես ծրագիր ասվածը, այ սկսում ենք այստեղից, պետք է ավարտվի այստեղ։ Չէ, ինձ ոչ մի բան չեն առաջարկել, մեր պայմանավորվածությունը հիմնված է եղել բանավոր խոսքի վրա, ինձ ոչ մի փաստաթուղթ չի առաջարկվել։
Ինձ սկզբում ասացին, որ տպարան կհիմնենք, եկամուտի մի մասը վարկը կփակենք, մյուս մասն էլ կդառնա մեզ արդեն որպես եկամուտ։ Վարդուհի Սարոյանը վստահելով իր քրոջ ամուսնու, քրոջ հորդորներին, լիազորագիր է տալիս քրոջ ամուսնուն, որպեսզի իր անունից գրավադրվի իրեն պատկանող Բաղրամյան 2 հասցեում գտնվող խանութը։ Եվ ինքը գնում է Իսպանիա, հանգստանալու մի փոքր իր մտքերն ու իր հոգեկան աշխարհը, կարծես թե իմի բերելու։ Նրանից հետո վերադառնում է Հայաստանի Հանրապետություն եւ առաջին հանդիպում է քրոջ ամուսնուն ըստ իր խոսքերի եւ հարցնում է. Իգրան ջան, լիազորագիր է թողել ես։ Ինչ կա, ինչ-որ նորություն կա։ Չէ, Վարդուհի ջան, ճիշտն ասած, բանկը տրամադրեց, շատ քիչ տրամադրեց, այնպես չվերցրեցինք, ոչ մի գործարք չարեցինք, էլի։ Քիչ էր։ Չէ, համապատասխանում էր բիզնեսին։ Չէ, ոչ մի բան չէ, ոչ տրամադրեցին գումար, որ կարողանանք մի բան անել։ Թե լավ, դե ուրեմն ես կգնամ նոտար, ոնց որ կնքել եմ լիազորագիր, դա ինչ-որ չեղյալ կհամարեմ։ Վարդուհին փորձում է հանդիպել նաև Տիգրան Տեր-Պետրոսյանի հետ։ Տիգրան Տեր-Պետրոսյանը ևս իրեն ասում է, որ բանկը այն գումարը, որ կանխատեսում էին, որ պետք է տրամադրվի գույքի գրավադրման արդյունքում, չի տրամադրվել, հետևաբար որևէ գործարք չի եղել։ Այո, գումարը չի տրվել բանկի կողմից։ Վարդուհի Սարոյանը լիազորագիր տալուց հետո, երբ արդեն գործարքը կնքվեց եւ Տիգրան Տեր-Պետրոսյանը մեզ բոլորիս, նաեւ Վարդուհի Սարոյանին խափեց, որ գործարքը չի կնքվել, մենք հանդիպել ենք նրանից հետո, Տիգրան Տեր-Պետրոսյանը բառացի ասել է. Բանկը հաստատել է 600 000 ԱՄՆ դոլար, բայց դա ինձ ձեռք չի տալիս, ես տեղափոխում եմ գույքը մեկ այլ բանկ, ձեր գույքը հանում եմ տամ ձեզ եւ իմ 5 գույքը ինձ բավարարում է, որպեսզի ես վերցնեմ 1 միլիոն դոլարը, քանի որ այդ ժամանակ արդեն երբ ձգվեց 6 ամիս եւ ավել, ոչ ես, ոչ Վարդուհի Սարոյանը չէինք ցանկանում, որպեսզի գործը շարունակի։ Պլյուս դրան Տիգրան Տեր-Պետրոսյանը բացի այդ գույքից ինձ պարտքեր նաեւ գումար, հա, ժողովրդի լեզվով ասած քաշ փող, մոտավորապես 160-170 000 դոլարի չափով։ Այդ ժամանակ ես նաև խնդրեցի, որ նա ինձ վերադարձնի իմ գումարը։ Վարդուհի Սարոյանը այն լիազորագիրը, որ տրվել էր իր կողմից, որպես իր անունից երրորդ անձը կատարի գործարքների օգուտ իրեն, գնում եւ նույն կարգով, նոտարական կարգով վերացնում է լիազորագիրը եւ այդ մասին տեղակ է պահում լիազորված անձին, քրոջ ամուսնուն։ Նաև փորձում է նորից կապ հաստատել Տիգրան Տեր-Պետրոսյանի հետ, չի ստացվում։ Փորձում է SMS հաղորդագրություն ուղարկել, որ խնդրում եմ այլևս հույս չունենաք, որ ես գրավադրելու եմ իմ խանութը, մոռացեք այն մասին, որ ես ձեզ հետ ցանկանում եմ բիզնես ունենալ։ Անցնում է որոշ ժամանակ, արդեն Հայկական Զարգացման Բանկից ինքը ստանում է նամակներ, որ այն գույքը, որի վերաբերյալ կարծես թե ոչ գրավի պայմանագիր պետք է լիներ, ոչ գումար պետք է ստացված լիներ, արդեն պետք է հրապարակային սակարկությունների միջոցով վաճառվի։ Վարդուհի Սարոյանը փորձում է հասկանալ ստեղծված իրավիճակը, այդ ինչպես եղավ, որ գրավ է դրվել, ինչպես եղավ, որ ինքը տեղակ չի, որ գրավադրված է իր գույքը, եւ այդ ինչպես եղավ, որ այս պահին Հայկական Զարգացման Բանկին ինքը ունի մոտ 170 000 ԱՄՆ դոլարին համարժեքը դրամի պարտավորություններ։ Դե բնականաբար դիմում է քրոջը, քրոջ ամուսնոն, այնուհետև մի քանի անգամ ըստ իր պատմածի փորձում է հանդիպել Տիգրան Տեր-Պետրոսյանի հետ, իհարկե դա չի ստացվում, իր ասելով հանդիպում է կնոջը Մադլենայի հետ։ Վարդուհի ջան, ինչքան գիտեմ, 170 000 Ինձ խնդրում եմ պատասխանի։ Քրիստիկ, դու չգիտեի, որ իմ գույքը գրավադրվում ոչ թե բիզնեսի համար, այլ նարսապայի համար։ Ոչ, չգիտեի։ Ես եմ տվել իմ ամուսինն ալիազորագիրը ստորագրել։ Իսկ դու չգիտեիր, որ նարսապայի տնօրենը ոչ թե Տիգրան Տեր-Պետրոսյանն է, այլ Արամ Խաչատրյանը։ Ոչ, չգիտեի։ Լավ էլ իմացել ես, դու ամեն ինչից լավ ես տեղյակ ես։ Ես տեղյակ չի։ Հանգստացեք։ Այսինքն դու ոչ մի բանից տեղյակ չես եղել։ Հանգստացել ես։ Վարդուհի Սարոյանին, քանի որ ի սկզբանե ասել էին, որ գործարքը պետք է կատարվի ՎՏԲ Հայաստան Բանկում, փորձում է հասկանալ, ինչու է իր գույքը գրավի առարկա հանդիսանում Հայկական Զարգացման Բանկում։ Այնտեղ իրեն պատասխանում են, դա որպես գործ փաթեթ, մենք գնել ենք ՎՏԲ Հայաստան Բանկից 100 000 դոլարով, սակայն այս պահի դրությամբ ձեր պատավորությունները տվյալ փաթեթի հանդեպ կազմում է 170 000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ, սակայն գնման ժամանակ, երբ որ փաթեթը մի բանկից մի բանկ է փոխարինվել, արդեն Վարդուհի Սարոյանի կողմից տրված լիազորագիրը վերացված է եղել։
Լիազորությունների բացակայության առկայության դեպքում բանկից բանկ տեղափոխվել է գրավի առարկա հանդիսացող գույքը։ Իհարկե քրոջ ամուսինը ըստ իր պատմածի ասում էր, որ որևէ պայմանագիր չի ստորագրել։ Ճիշտ է, լիազորված անձը ես եմ եղել, բայց ոչ մի գործակ չի ստացվել, ոչ մի գումարներ չեն Սա այն դեպքում, երբ ՎՏԲ Հայաստան բանկում գրավադրման պայմանագրերը ամբողջը վավերացվել է նոտարական կարգով։ Հասկացա, որ այստեղ կա խնդիր և բնականաբար չեն ուզում, որ դա հասու լինի փաստաբանին, հայց ներկայացին ընդհանուր իրավարության դատարան։ Այս գործի շրջանակներում նոր ՎՏԲ Հայաստան բանկը դատարանին է ներկայացնում այն պայմանագիրը, որտեղ երևում է գույքի գրավադրման ամիս, ամսաթիվ և գումարի չափ։ Բայց այստեղ մենք բախվում ենք երկրորդ անակնկալին, որը Վարդուհի Սարոյանի համար էլ մեծ շոկ էր, իսկապես մեծ շոկ էր։ Թեքում ենք պայմանագրի վերջին էջը և տեսնում ենք, որ այդ գույքը ոչ թե գրավադրվել է գումար ստանալու և ինչ-որ բիզնես ծրագրեր ծավալելու համար, այլ գրավադրվել է, որպեսզի նաշ ՍՊ-ն չկորցնի իր գրավի առարկա հանդիսացող 5 գույքերը, քանի որ ունեցել է ժամկետանց պարտավորություններ և նաշ ՍՊ-ի տնօրենը եղել է Տիգրան Տեր-Պետրոսյանի հաշվապան Արամ Խաչատրյանը։ Նույնիսկ Տիգրան Տեր-Պետրոսյանը չի եղել ՆԱՇ ՍՊ-ի տնօրենը այն ժամանակ, երբ ՆԱՇ ՍՊ-ի օկտին գրավադրվել է այդ գույքը։ Եթե մենք վերցնում ենք նաև մենք լիազորագիրը, լիազորագրում նման լիազորություններ Վարդուհի Սարոյանը չի տվել Տիգրան Տեր-Մարկարյանին, որ իր գույքը գրավադրվի ՆԱՇ ՍՊ-ի պարտավորությունների համար։ Այստեղ հստակ գրված է գրավ դնել, ստանալ գումարը։ Նրանից հետո Տիգրան Տեր-Պետրոսյանը իր 5 գույքերը առանձնացնում է գրավի առարկայից, որպես գրավի առարկա, այլևս չի հանդիսանում բանկում գրավի առարկա, և այդ մի գույքը, այսինքն Վարդուհի Սարոյանին և քրոջ պատկանող գույքը վաճառում է որպես վարկային փաթեթ Հայկական Զարգացման Բանկին։ Վարդուհի Սարոյանը փորձում է Հայկական Զարգացման Բանկի հետ կոմպրոմիսի գալ, ինքը ստեղծված իրավիճակում փաստորեն չի ստացել որևէ գումար, բայց կորցնում է գույք, որը բավականին արժեքավոր է, մոտ 250,000 ԱՄՆ դոլարին համարժեք գույք է դա։ Հայկական Զարգացման Բանկում ասում են, որ դուք ունեք 1 օր ժամանակ գույքը փրկելու։ Եթե 1 օրում չգտնեք անձ, որը կհամաձայնվի վերավարկավորման հիպոթեք ձևակերպելու, դուք կկորցնեք ձեր գույքը, որովհետև մենք դա պետք է տանենք աճուրդով վաճառելու։ Վարդուհի Սարոյանի քերու տղան Հայկը համաձայնվում է։ Հայկ ջան, ասենք խնդիր կա։ 170,000 դոլար վարկ ունեմ բանկում։ Հիմա պետքա որ մեկը երաշխավոր կանգնի։ Վարկ վերցնեք, որ կարողանամ այդ գումարների հարցերը լուծեմ ես։ Հավացան տանեմ, դու ինքդ ունես, ընդ էլ չկա։ Բայց դե հիմա շատավարձ այնքան չնչինա 170,000 դոլարի ինձով կտողա երաշխավորը։ Այնտեղ խաբակագրում են փաստաթղթեր, լրացվում են փաստաթղթեր իրականությանը չհամապատասխանող, որպեսզի վարկային փաթեթը լինի ամբողջական, կարողանան ձևակերպեն հիպոթեք։ Եվ այստեղ առաջ է գալիս երկրորդ հարցը։ Ասում են 170,000 ԱՄՆ դոլարի համարժեքը դրան պարտավորությունները, որ դուք ունեք եւ ուզում եք հիպոթեք ձևակերպել, քիչ է։ Հիպոթեքի ձևակերպման համար դուք պետք է ի ապահովում հիպոթեքի կատարմանը գրավադրեք երկրորդ գույք։ Վարդուհի Սարոյանը դե մտածում է, որ երկրորդ գույք որպես այդպեսին կգրավադրվի պտղնիում գտնվող իրենց առանձնատունը, թեպետ գրանցված էր քրոջ անունով, բայց նա ասում էր, դա ժառանգաբար անցած գույք է, ինչպես մոնումենտում գտնվող բնակարանը վաճառվեց եւ բաժանվեց երկու քույրերիս մեջ, դա էլ իմ հայրական հորս թողած գույքն է, իմն է։ Փորձում է այդ գույքը ի ապահովում այդ գրավի առարկայի եւ պարզվում է, որ այդ գույքն էլ գրավի առարկայի հանդիսանում մեկ այլ վարկային կազմակերպությունում, բնականաբար սեփականատերն էր գրավադրել, քույրն էր գրավադրել։ Պտղնու դաչան դրվել է շատ ավելի վաղ եւ պտղնու դաչան ամբողջությամբ միանձնյա պատկանում է գնոջս Քրիստինա Սարոյան։ Երբևիցե դաչան չի եղել Սարոյան Վարդուհու անունով։ Դրանից հետո Վարդուհի Սարոյանը գրավադրում է իր միակ բնակարանը, որը գտնվում է Քոչար 25 հասցե, ի ապահովում այդ վարկային պարտավորությամբ։ Եվ հոկտեմբեր ամսից մինչև մարտ ամիսը ամեն ամիս Հայկական Զարգացման Բանկին վճարում է 2000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամով որպես վարկ։ Երբ մենք արդեն դիմեցինք դատական հայցերով, Հայկական Զարգացման Բանկը իրավիճակը գնահատելով դատական քաշքշուկներից խուսափելու համար անմիջապես դիմում է սնանկության վարույթի։ Հայկին, Վարդուհու քերու տղային ճանաչում են սնանկ եւ արդեն սնանկ ճանաչելուց հետո փորձում են սնանկության կառավարչի միջոցով գույքը վաճառել, հասկանալով, որ
կարծես ճանապարհները էլ ավելի նեղացան եւ փակվում են, Վարդուին որոշում է հաղորդում ներկայացնել ոստիկանություն։ Ինձ խափել են օգտագործելով ինչ իմացությունը։ Խդել են գույքս։ Խնդրում եմ ուսումնասիրել վերոնշյալ փաստերը և մեղավորների ենթարկել պատասխանատվության։ Հարուցվում է քրեական գործ, Վարդուհուն քրեական գործի շրջանակներում ճանաչել էին որպես տուժող։ Ես արել եմ միջնորդություն, որպեսզի սնագության գործի վարույթը կասեցվի, մինչև քրեական գործի ավարտը։ Միջնորդությունը դատարանը մերժեց։ Սա հերթական հարվածն էր Վարդուհուն, որովհետև նա սպասում էր, որ այնուամենայնիվ սնագության վարույթը կկասեցվի, գույքի վաճառքը սնագության կառավարչի միջոցով չի լինի, չի իրականացվի, գույքը կմնա իր տեղում, մինչև կպատժվեն ըստ իրեն մեղավորները։ Էլի խնդիրներ ուներ Վարդուհին, հետևյալներ։ Երբ որ գույքը հիպոտեկ են ձևակերպում, ինքը որպես սեփականատեր գույքը, այսպես վաճառում է քերու տղային, նոտարը չի զգուշացնում, որ այ գույքի արժեքը բավականին մեծ է, եւ այստեղ մենք ունենք ավելացած արժեքի հարկի խնդիրը, որովհետեւ 53 միլիոն երազանցող գործարքից հետո հաշվարկվում են ավելացած արժեքի հարկ, եւ ստանում են երկրորդ ծանոթումը, որ ունի հարկային պարտավորություններ 8 միլիոն դրամի չափով։ Բացի այն, որ գույքն էր կորցնում, բացի այն, որ որևէ բան չուներ, գրավադրել էր ամբողջ իր ոսկյա զարդերը, նույնիսկ հնդրանքով վերցրել էր ոսկյա զարդեր ընկերներից, բարեկամներից, ընկերուհիներից, ումից կարող էր ինչ-որ բան խնդրել, նա խնդրել էր։ Վարդուին ապրում էր բավականին մեկուսացված։ Նախ առաջի շրջանում բնակվում էր պտղնիում գտնվող այդ առանձնատանը, որտեղ ոչ լույս, ոչ գազ, ոչ տարական պայմանները չկար, որ մարդը կարողանար մեկ օրվա իր կեցության պայմանները ապահովեր։ Բնակվում էր այդտեղ մենակության մեջ։ Նույնիսկ դուռն էր դժվարությամբ բացվում, և ինքը փորձում էր ամեն անգամ պատից ցածկելով մտնել տեղ, ու ամեն անգամ ինքը գալիս էր գրասենյակ բազմաթիվ վնասվածներով՝ ոտը, արմունկը, շրթունքները, ծնոտը, նույնիսկ մեկ անգամ կացին էր հետը բերել։ Կարեն ջան, որ Վարդուհի ջան, ես ի՞նչ եմ։ Ես կացինա։ Կացին ի՞նչ ես բերել։ Դատոսը չի բացվում, տենց սրանով բացում եմ, մեկ պետ լինում ա պատի վրա եմ թռնում անցնում։ Ես սկսեցին արդեն ձմրան այս ցրտերը։ 1-2 ամիս ապրեց հոկտեմբերյանում իր բարեկամներից մեկի տանը դաչայում։ Այնտեղ ինքը ասում էր, որ ինձ համար դժվար է, ես չեմ կարողանում այնտեղ մնամ, ավելի լավ է տեղափոխվեմ այստեղ։ Տեղափոխվեց Երևան, և այս ցրտաշունչ ձմրանը ինքը անցկացրեց Բաղրամյան 2 հասցեում գտնվող այդ խանութի նկուղում։ Քույրը որևէ տեղեկություն իր մասին չուներ, ամեն անգամ փորձում էր ինձանից տեղեկանալ, թե Վարդուհին որտեղ է գտնվում, ինչ պայմաններում է բնակվում, որովհետև քույրը բացարձակ չէ շփվում քրոջ հետ։ Ես քրոջը հորդորում էի, որ մի գուցե հետը շփվես, մի գուցե փորձես հետը եզրեր գտնել, որովհետև իսկապես իր մոտ արդեն հոգեպես այդ անկայուն լիաբիլ վիճակը ակնհայտ էր։ Դե քույրը պատճառաբանում էր, որ ինքը ինձ մեղադրանքներ է ներկայացնում, իր հետ անհնար է, խնդրում եմ դու ինքդ։ Ես հարցնում եմ, Վարդուհի ջան, ինչի՞ չես ուզում քրոջը թե չփես։ Ասում ես, երբ որ ես բերում եմ փաստարկումներ, բերում եմ փաստեր այն մարդկանց մասին, որոնք ինձ խափել են, որոնց գործերի արդյունքում ես այսօր կորցրել եմ ոչ միայն գույքը, այլ անձամբ ես ինքս ինձ, քուրս ասում է, ինձ հակադարձվում է, այսինքն իմ խոսքին համաձայն չի։ Քուրը, երբ որ զանգեց ինձ արդեն փետրվարին, նորից փորձում էր տեղեկություններ իմանալ Վարդուհի Սարոյանի մասին, ասաց, որ ամուսնուս հայրը փորձել է գնալ խանութ և հանդիպել Վարդուհի Սարոյանի հետ, թակել է դուռը, բայց Վարդուհին չի ցանկացել բացի և հանդիպի քրոջ ամուսնու հոր հետ։ Քույրը խնդրեց, որ անձամբ գոնե ես գնամ հանդիպեմ Վարդուհուն, հասկանամ վիճակը։ Ես գնացի խանութ, ասի Վարդուհի, ինչի դռները չես բացում, քրոջը զանգերին քի՞ չես պատասխանում, ասես դու չգիտես, որ ես չեմ պատասխանելու և չեմ ուզում իրենից որևէ մեկին տեսնեմ։ Ասի, իսկ ի՞նչ էր ասում քրոջդ ամուսնու հայրը, ինչու էր եկել։ Ջան, ի՞նչ ես ամբողջ օրը գրում, ջնջում ես, հարցը զրույցներ տալի, ի՞նչ ես ուզում այդ երեխուց, հա՞։ Խայտարակ ես արել մեր բոլորին, հերիքա էլի։ Այսինքն ոչ թե այսը պայմանավորված էր եղել Վարդուհու որպիսությամ, Վարդուհու կենսապայմանների, Վարդուհի ոգեկան աշխարհով եւ այլն, այլ թե ինչ ես ուզում դու մեզանից, ասի լավ Վարդուհի ջան, չես ուզում, ուրեմն մի բաց։ Բայց փորձեցի իջնել առաջի հարկ, հասկանալ ի վերջո որտեղ է ապրում այդ աղջիկը ձմեռվա այդ ցրտին։ Ասաց, որ պտղնի այդ առանձնատնից բերել է 2 վերմակ, մի վերմակը
այսպես փռել էր հատակին, սալիկին, մի վերմակը իր վրան, կեղտոտ այդ ամբողջը, մի փոքրիկ սենց գազօջախ էր դրած, վրան կարծես թե մակարոն էր կիսախաշված, մոմեր էր հատակին վառվում, եւ ինքը սենց գլուխը կապած, ձեռքերը կապած, ամբողջությամբ կապ կպված, դողացող վիճակով դեղեր էր խմել, շատ հոտ էր գալիս Կարվալոլի կամ Վալերիանային։ Ես չեմ գնալու ոչ մի տեղ, ես ստեղ եմ մնալու։ Թող մեկը բորդ ինձ տեղից հանի, ես մնալու եմ ստեղ։ Վարդուի ջան, Հասմիկն ա քո փաստաբանն ա։ Հաց կերել ես այսօր։ Վարդուի ջան, ինչ ես մտածում, որ քեզ ինչ-որ մեկ այստեղից պետք է հանի։ Բաչը տեսա, դատարանը մերժեց մեր միջնորդությունը։ Ոչինչ, մենք կդնենք ուրիշ դատարան, կփորձենք քեզ օգնել։ Ես ոչ մի երկ չեմ տեսնում։ Դեպքի օրը 11:35 ես խոսել եմ իրեն հետ։ Ինքը ինձ զանգահարեց, ասեց, որ իրեն զանգել են փոստից եւ ասում են, որ ունի առաքանի։ Ես ասեցի, երևի թե վարչական դատարանի ծանոթությունները պետք է լինեն։ Նաեւ ունենք վարչական դատարանում, հայտ։ Գնամ վերցնեմ կամ քեզ ասացի, հա, մտածեցի, ինչպես միշտ կգա օրվա երկրորդ կեսից հետո։ Մշտապես գալիս է 4-ին կամ 5-ին։ 4-ին 5-ին էլ չեկա, ինքը ժամը 3-ն 7-ն էր թե 8-ն էր, ստանում եմ զանգ արդեն քրոջից։ Ինձ ասում են, գիտես, որ Վարդուին ինքնասպան ա եղել, ցածանեցվել, դե բնականաբար ես շոկ ապրեցի, սկսեցի լացել։ Շատ ծանր էր ինձ համար, գնացել եմ իրենց տուն, ասեց, որ ձերքին եղել է կպչուն ժապավենով նամակը փաթաթած, նամակի բովանդակությունը կարծես թե մասնակի, ընթերցվել էր իր համար, որ այնտեղ ես բոլորից սիրում եմ, խնդրում եմ իմ մահվան մեջ ոչ մեկի չմեղադրել, ես հիմա ավելի քան հանգիստ եմ, նշել ա նամակում, որ իմ հագուստները, որոնք ես կցանկանայի, որ ինձ հողարկավորելուց հագցնեք, ես կրեմ, դրանք գտնվում են Բաղրամյան 80 հասցեում, ընտրեմ մուշտակս տալ իր բարեկամուհիներից ես իմումը, այնտեղ մի քանի տողով ասեց, որ գրված է եղել, որ թող անժիկը այն իրերը, որ ինձանից գողացել է, հետ բերի, ինչ որ այդեղ բաժակներ սփասք, այդպես ինչ որ բաներ է շարադրել, նշելա, որ ամբողջ թղթերս գտնվում է փաստաբանի մոտ, Հասմիկի մոտ, նշելա նաև, որ իմ տապանաքարը նույնիսկ ես պատվիրել եմ, եւ տապանաքարս էլ գտնվում է արդեն թղթնի առանձնատանը, այսինքն եթե դատելով լինեն քրոջ ասվածով, եւ եթե ասածը իրականությանը համապատասխանում է, ինքը արդեն իսկ պլանավորված է եղել իր մահը, արդեն իսկ ինքը ելք չի տեսել։ Իմ մտքով անգամ չի անցել, որ Վարդուին ինձանից ուժեղ էր, հոգով, իրեությամբ ինձանից ուժեղ էր, քանի անգամ ա եղել, երբ ապրում էինք մեկ հարկի տակ, Վարդուին ա ինձ, չգիտեմ, ուշ տվել, որ ամեն ինչ լավ ա լինելու, չնկճվես։ Իր խոսքը ձայնագրել եմ, որպեսզի հետագայում կարողանայի օգտվել եւ կազմել իմ հայցերը։ Եթե մենք լսենք, ինքը ամեն րոպե կոկորթային ձայներ ա հանում, հուզվում ա, լարվում ա, ինչ որ բան խոսում ա, ինչ որ մի բան չի խոսում, փորձում ես հարցերի միջոցով ամբողջը դուրս բերես։ Ինքը արդեն անկայուն վիճակում էր։ Վարդուին այս քայլով նաեւ ցույց տվեց եւ իր ուժը եւ իր թուլությունը։ Թուլացած, որ երևի թե այլևս անհնար էր համարում ինչ-որ պայքարելը Տեր Պետրոսյանների ընտանիքի դեմ, բայց սխալ էր նրան թվում։ Իսկ ցույց տվեց ուժը, որ միևնույնն է, ես իմին հասա, հա, ինքը ասում էր, ես երբեք ոչինչ պատրաստ չեմ կորցնելու, ես Վարդուին համարում եմ Տեր Պետրոսյանների ընտանիքի 11-րդ զոհը, թող ինձ ներեն, բայց դա այդպես է։ Թե լրատվամիջոցներում տրված իր հարցազրույցներում, թե դիմում բողոքներում հայտարարություններում, Վարդուի Սարոյանը մեղադրում էր մարդկանց և գտնում էր, որ իր վստահությունը շարաշահելով, իրեն խաբելով, նախապես ծրագրելով, միտումնավոր տիրացել են իր գույքին, մասնավորապես քույրը, քրոջ ամուսինը, Տիգրան Տեր Մարկարյանը և քրոջ ամուսնու ընկերը, Տիգրան Տեր Պետրոսյանը։ Ինքը մեղադրում էր այս անձանց կոնկրետ։ Այո, Վարդուի Սարոյանը ինձ էլ էր մեղադրում, այնքանով եմ մեղավոր, որ Վարդուի Սարոյանին ծանոթացրեցի Տիգրան Տեր Պետրոսյանի հետ, ու միջև 16 թվականի սեպտեմբեր ամիսը մենք ապրել ենք մեկ հարկի տակ, ես իմ ընտանիքով եւ Վարդուի Սարոյանը, որ 180 աստիճանով փոխվելուց հետո ինձ ասեց, որ ես ինֆորմացիա ունեմ, որ դու ել ես մեղավոր։ Ես ասացի, հա, ես մեղավոր եմ, որ հավատացել եմ նման տականքին,
մեղավոր եմ, որ ընկեր ընդունելով մտել եմ նրա հետ գործի մեջ և մեղավոր եմ նրանում, որ քեզ եմ ծանոթացրել նրա հետ, այսինքն եթե ես չծանոթացնեի, դու չէիր ցանկանա մտնել գործի մեջ։ Ես ուղիղ հարց տվեցի Վարդուհի Սարոյանին, ի՞նչն է պատճառը, որ դու հիմա այս 1.5 տարի հետո, 1 հարկի տակ ապրելուց հետո դու եկել ես այն եզրահանգման, որ ես էլ եմ մեղավոր։ Վարդուհի Սարոյանին ուղիղ պատասխանեց, որ Տիգրան Տեր-Պետրոսյանի ընտանիքից ինչ-որ մեկի հետ եմ հանդիպել և նրանք հորդորել են, չգիտեմ, սենց համոզել են, որ ես էլ եմ մեղսակից։ Ես նրան պատասխանեցի, որ ուղղակի դա աբսուրդ է, որովհետև ես ինքս քարտախության զոհ եմ, իրականում ես այս 2 տարիների ընթացքում հա Տեր-Պետրոսյանների ընտանիքի պատճառով եւ մասնավորապես Տիգրան Տեր-Պետրոսյանի պատճառով, դա գիտեմ բոլորը կարող են փաստել, նույնիսկ մեր ասենց ասած Բաքի նախկին հարևանները 32 տարի ապրելուց հետո նույն Բաքում ես վաճառեցի իմ բնակարանը։ Վաճառեցի նաև 2 բնակ, դրա հետ մեկտեղ նաև 3-րդ բնակարանը, որը գտնվում էր Դավիթ Հաշենում, որ կարողանան փոքրինչ թոթափել են բանկերի պարտքերը, որոնք կուտակվել էին, բայց արդյունքում ստացվեց այն, որ ես չկարողացա, գումարը շատ չնչին էր։ Քննիչն ինձ ասել, որ Տիգրան Տեր-Պետրոսյանին չեն կարողանում գտնել, նամակ ենք ուղարկում, չի ներկայանում, զանգարում ենք, հեռախոսներն անջատած են, թող գտնեն Տիգրան Տեր-Պետրոսյանին, թող բերեն, թող առերեսում կազմակերպեն, չգիտեմ, ցանկացած ձևով, ցանկացած ձևաչափով, հա, պատրաստ եմ ես ապացուցել իմ անմեղությունը։ Քան հարուցված քրեական գործեր, մեկ հարուցված է մինչև մահը, խարդախության փաստով, մյուսը արդեն ինքնասպանությամբ։ Իմ կարծիքով գործերը կմիացնեն, կքննեն մեկ վարույթով։ Միայն կար դուժող, դուժողի կարգավիճակներ ունեցել է Վարդուհի Սարոյանը, դե հիմա արդեն ինքը չկա, կլինի արդեն դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ, բանավոր կարծես հարցակնվել է քրոջ ամուսինը եւ հարցակնվել է քույրը, հարցակննվել է հայկը, քերու տղան, որը հաստատում էր բոլոր այն փաստերը, ինչ ասում էր Վարդուհին, այսինքն ինքը համակարծիք էր Վարդուհու հետ, որ իրեն խաբել են, իրեն ունեզրկել են, միտումնավոր իրեն հասցրել են այս եզրին, հույքերը, դե մեկը սեփականության իրավունքով պատկանում է Հայկ Հակոբյանին, որը սնանկ է ճանաչվել դատանի վճռով, արդեն սնանկության կառավարիչը, որպես գույքի կառավարիչ, պետք է իրացնի այդ գույքը, կգտնվի գնորդ, կիրացվի, այդ իրացված գումարով կփակվի բանկի հանդեպ ունեցած պարտավորությունները եւ կավարտվի։ Մյուս գույքերը միայն այդ բնակարանն է, որը գնահատվել է 53 1000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ, գնահատումը բավականին բարձր է, որովհետև մեկ սենյականոց 20 քառակուսի մոտ արվեց բնակարանը, բնականաբար չէր կարող այդ արժեքը լինել, դա էլ կիրացվի, քանի որ պարտավորությունները մոտավորապես 189 000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամի չափով են։ Մնացած գույքերից ոսկիները էլի գրավի առարկա են, իր ոսկյա զարդերը կամ իր բարեկամները, ինչպես ինքներ նշում, իսկ առանձնատունն էլի գրավի առարկա է։ Դե բանկը տարավ, այնպես է, որ ես կարծում եմ օբյեկտիվ քննության արդյունքում նաև բանկի սխալները կան, բազմաթիվ են, սկսած լիազորագրերից, հավաքագրված իրականությանը չհամապատասխանող փաստաթղթերի ծավալից, ես վստահ եմ, որ ստեղծված իրավիճակում կան մարդիկ, որոնք իհարկե այսպես ասած կադրում չեն երևում, սակայն հետևում կան իրենք, եւ կարծես իրենց թեթև ձեռքն էլ կար, որ ինքը Վարդուհի Սարոյանը հասներ այս սահմանին և գույքը անցներ իրենց։